ինչ Երևանի կենտրոնում արտակարգ իրավիճակ է, Նիկոլ Փաշինյանը եւ նրա աջակիցները վաղ առավոտվանից արգելափակել են Երևանի կենտրոնի փողոցները, մասնավորապես Ծայրեծայր փակե Մաշտոցի փողոցան, կասեցվել էր մետրոպոլիտենի մի քանի կայարանների աշխատանքը, փակե Հերացուց մինչև Խանջյան ընկած հատվածը, ցուցարարները երթով շարժվում են ընթացքում մուտք գործելով տարբեր հաստատություններ, կրթական հաստատություններ։ Փորձենք տեսնել, թե այս աննախադեպ իրավիճակում ինչ են ներկայացնում Հայաստանի հեռուստաընկերությունները, նրանք ինչպես են անդրադառնում Երևանում ծավալված արտակարգ իրավիճակին։ Հա, դուք տեսնում եք, որ այս պահին հանրային հեռուստաընկերության եթերում թոքշոուի է, որի ընթացքում քննարկվում է կենցաղային հիմնախնդիր և որևէ անդրադարձ չկա Երևանում ստեղծված արտակարգ իրավիճակին։ Հաջորդիվ տեսնենք, ինչ է ցուցադրում Հ2 հեռուստաալիքը, այստեղ ֆիլմ են ցուցադրում եւ դարձյալ չկա որևէ արտակարգ թողարկման նշում կամ անգամ վազով տողով ֆիլմի զուգահեռ ցանցում Երևանում ծավալող իրադարձությունների մասին։ Հ3 հեռուստաընկերությունում հնդկական սերիալ է, այսպես Լալահարաջ սցենարով այս պահին ցուցադրվում։ ATV-ն եւս իր հերթական սերիալներից մեկն է ցուցադրում, ներողություն, կարծեք ծանուցում է, որ 23:00-ին այդ սերիալն է լինելու, այստեղ եւս չկա արտակարգ թողարկման մասին որևէ հիշատակում։ Այստեղ գովազդ է։ Կենտրոն հեռուստաընկերության Նարինե Դիլբարյանն է հայլու առաջ հաղորդաշարի հյուրը, որը եւս այս րոպեին օնլայն հեռարձակում չէ տեսագրված է եւ խոսակցությունը ամենայն դեպս ծավալվող այս իրադարձություններին այս րոպեն ընթացող չի վերաբերվում։ RTV-ն եւս ֆիլմ է ցուցադրում և վերստին չկա որևէ հիշատակում Երևանում տեղի ունեցող իրադարձությունների մասին, թե կուզ վազող տողով։ Արմ ֆիլմը Ժան-Կլոդ Վան Դամի մասնակցությամբ ֆիլմ է ցուցադրում։ Արարատ հեռուստաընկերությունը եւս ֆիլմ է ցուցադրում։ Այստեղ մենք տեսնում ենք, որ եւս մեկ մուլտֆիլմ է ցուցադրում Շողակաթ հեռուստաընկերությունը։ Վերադառնանք հանրային հեռուստաընկերության եթեր, միգուցե այս պահին նրանք ինչ որ տեղեկություն են հաղորդում կատարվողի մասին Երևանում այս պահին, ոչ, ինչպես տեսնում ենք, թոքշոն շարունակվում է։ Հ2-ով ֆիլմը շարունակվում է, Հ3-ով սերիալը հնդկական, ATV-ի մուլտֆիլմը ցուցադրում։ Այստեղ գովազդ է, սա Շանթ հեռուստաընկերությունն էր և կենտրոն հեռուստաընկերությամբ դարձյալ Նարինե Դիլբարյանն է։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, մեր ոչ առցանց լրատվամիջոցներից բացի, կարծեք թե այս պահի դրությամբ ամենայն դեպս հեռուստատեսություններից որևէ մեկը չի ներկայացնում ուղիղ հեռարձակմամբ այն, ինչ կատարվում է Երևանի կենտրոնում։ Մենք մեր ցուցակից բաց թողեցինք Արմենիա հեռուստաընկերությունը, քիչ անց կփորձենք նաև ֆիքսել եւ հետեւել տեսնել, թե ինչ է ցուցադրում Արմենիա հեռուստաընկերությունը այս բավականին լարված իրավիճակում։ Դուք հետեւեք Factor TV-ի աշխատանքներին։